Դիտորդ Չարքային Էդուարդ Երանյանն է հսկում է հայրենիքի սահմանի իրեն վստահված հատվածը։ Նրան ու ծառայակից ընկերներին հենց առաջնագծում հայկական երկու պետությունների կառավարությունների անդամներն են այցելում վարչապետերի գլխավորությամբ։ Արցախի պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը մարտական այս դիրքի առանձնահատկություններն է ներկայացնում, իսկ ծառայության մասին պաշտոնյաները նախընտրում են զինվորներից լսել։ Կարծես թե ինչքան որ Ղարաբաղում եղել ենք, մենք անպայման մարտական դիրքեր այցելել ենք եւ շատ կարեւոր է լինել զինվորների մոտ ամիջապես ծանոթանալ իրենց բոլոր խնդիրներին, լսել։ Նվերներ Հովիկ Աբրահամյանից, բայց այսքանով Հայաստանի Հանրապետության վարչապետի անակնկալները չեն ավարտվում։ Հայկ Ստեփանյանի տրամադրությունը նախատոնական է, սպասում է զորացրվելուն։ Ինչ է տվել ծառայությունը, բանակի հրամանատարն անկեղծ պատասխան է ականկալում։ Իմ կարծիքով յուրաքանչյուր հայ տղամարդ բանակում ծառայելուց հետո ավելի լավ է կառուցում իր հետագա ընտանիքը։ Կոնկրետ պատասխան եւ տունդարձ եւս մի քանի րոպե հրաժեշտի համար եւ Ստեփանյանների ընտանիքում իսկական անակնկալ է լինելու, որդին ծառայել է պաշտպանության բանակի շարքերում եւ պատվով զորացրվել։ Մեծ հուզմունք ունեմ, չեմ կարող բառերով բացատրեմ, անակնկալ էր իրոք։ Իմ ընտանիքի համար են անակնկալ կլինի։ Պաշտոնյաները հետաքրքրվում են առաջնագծում տիրող իրավիճակով, ծանոթանում դիրքապահների սոցիալ-կենցաղային պայմաններին։ Հայրենիքի սահմաններն անառիկ պահելու համար կրկին նվերներ, բայց արդեն հաջորդ դիրքում։ Այս հենակետից էլ հաջողակը Լևոն Շահնազարյանն է, նա էլ այսօր զորացրվել է։ Ամենամեծ տպավորությունը, սակայն, որ ստացել է Հայաստանի Հանրապետության վարչապետը, սահմանապահների ժպիտն է ու բարձր տրամադրությունը։ Ավելի շատ զգացի, որ կա խանդավառություն զինվորների մոտ, կա վստահություն, որը շատ կարևորում եմ, եւ դեմքերից երում էր, որ երջանիկեն, եւ ամենակարևորը, որ սոցիալական վիճակը շատ լավն էր։ Դիրքապահների համար պատրաստվող կերակուրն է, ճաշում են բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Հայկական երկու պետությունների կառավարությունների անդամները նաեւ զորամասի մշտական տեղակայման վայրում գտնվող անձնակազմին են ողջունում։ Բարեխիղճ ծառայության համար մի խումբ զինծառայողներ ու ստորաբաժանումներ պարգևատրվում են Հայաստանի Հանրապետության վարչապետից։ Հովիկ Աբրահամյանին նաեւ զորամասում առկա պայմաններն էին հետաքրքրում։ Նարեկ Սահակյան, Արցախի ՋԱՄ լրատվականի համար։